Հարգելի հայրենակիցներ, բարև ձեզ, այսօր ուզում եմ կիսվել ձեզ հետ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի երեկվա ոդքասթային թողարկման ընթացքում հնչած մի շարք գնահատականների եւ կարծիքների հետ, որոնք ուղղակիորեն վերաբերում են Սերժ Սարգսյանին։ Ես չէի մտնի այս թեմայի մեջ, հաշվի առնելով, որ Հայաստան դաշինքի ղեկավարը իրականում ընտրարշավի մեջ է եւ մենք մաղթել ենք ու մաղթում ենք իրենց հաջողություն հաղթահարելու այդ շեմը, ուստի չենք ցանկանում որևէ կերպ անդրադառնալ մեր գործընկերների ղեկավարի այսպես դիրքորոշումներին, բայց երեք հնչեցին մի շարք արտահայտություններ, մոտեցումներ, որոնք անպայման պարզաբանման կարիք ունեն։ Եվ այսպես հիշում եք, որ Ռոբերտ Քոչարյանը ռուսական հեռուստաընկերությունից մեկին տված հարցազրույցի ընթացքում ասաց, որ փոշմանում է իր այսպես ասած ժառանգորդի հետևորդի ընտրության հարցում։ Դրանք մի կողմ է թեմայի ձևակերպումները, ժառանգորդ, հետևորդ եւ այլն, ընդհանրապես պրիեմնիկ, այսպես ասած, թեմայի մեջ ժողովրդավարական ընտրությունների եւ Հայաստանի նորագույն պատմության, նորագույն քաղաքական պատմության մեջ այս թեմաները բազմաթիվ քննարկումների առարկա եղել են եւ կլինեն, թե ով ում բերեց եւ ով ում դարձրեց, ինչեւ է, դրա մասին չէր իմ այսօրվա խոսքը, որովհետեւ Սերժ Սարգսյանը ծիծեռնակաբերդում անդրադարձել էր հենց Ռոբերտ Քոչարյանի այս գնահատականներին։ Բայց այնուհանդերձ երկրորդ նախագահ ցավով պետք է արձանագրեմ, թե դիտավորյալ, թե ակամայից աղավաղեց Սերժ Սարգսյանի խոսքը, հարմարեցրեց իր նախապես մտածած պատասխանին, որպեսզի փորձի հակադարձել այն, ինչը ճշմարտություն էր իրականում։ Սերժ Սարգսյանը մեծարգո երկրորդ նախագահ չի մեղադրել ձեզ, որ դուք ձեր շուրթերով չեք խոսել այս 10 տարիների ընթացքում, ինչ նախագահ չեք եղել իր օրոք։ Արձանագրումը շատ պարզ էր։ Այն, որ դուք փոշմանել եք, որ Սերժ Սարգսյանին քաղաքական սատարում եք հայտնել, տարբեր շուրթերից հնչել է եւ վերջապես Սերժ Սարգսյանն ասաց, որ հնչել է ձեր շուրթերից։ Ձեզ ոչ ոք Սերժ Սարգսյանից սկսած չի մեղադրել առ այն, որ դուք լռել եք եւ ուրիշների շուրթերով եք խոսել։ Կան հստակ սիտուացիային հստակ գնահատական է հնչել եւ ձեր պատասխանը մեղմ ասած ոչ միայն իրականությանը չէր համապատասխանում, այլ նաեւ անգամ այդ պարագայում համոզիչ չէր։ Իդեպ այդ նույն անդրադարձի մեջ դուք ասում եք, որ երբևէ չեք ցանկացել 2008-ից 18 թվականներ վերադառնալ քաղաքականություն։ Ցավոք պետք է արձանագրեմ, որ սա եւս իրականությանը չհամապատասխանող պնդում է, եւ դա ես չեմ ասում, դա ասում է օրինակ ձեր երբեմնի աշխատակազմի ղեկավարը Վիկտոր Սողոմոնյանը իր տարբեր հարցազրույցներում, օրինակ մեկը գտա ինտերնետում 2012 թիվ հոկտեմբերի 6, որտեղ նա չի բացառել Ռոբերտ Քոչարյանի վերադարձը։ Նմանատիպ ձևակերպումներ եղել են 2015 թվականի փետրվարի 16-ին, էլի ձեր աշխատակազմի ղեկավար Վիկտոր Սողոմոնյանի կողմից։ Դուք անձամբ դա չեք բացառել 14 թե 15 թվականներին ասելով, որ ձեր քաղաքական վերադարձի համար 3 պայման կա, մեկը օրհասական վիճակն է, մյուսը ժողովրդի պահանջը եւ երրորդը ձեր կամքը։ Փաստորեն երեքն էլ չկային այդ ժամանակ, չգիտեմ ձեր կամքի մասով, օրհասական վիճակ եւ ժողովրդի պահանջ հաստատ այդ տարիներին չկար։ Ինչևէ, այսինքն այս դրվագն եմ ուզում պարզաբանել մեր հայրենակիցների համար, որ Ռոբերտ Քոչարյանի կողմից հնչեցված գնահատականները 2008-ից 18 թվականի իր քաղաքական ծրագրերի հետ կապված մեղմ ասեմ լիարժեք չէին ներկայացված երեկվա ոդքասթում եւ հակառակ բաների մասին ապացույցները կան ինտերնետում եւ երկրորդ նախագահի հոդվածների եւ հարցազրույցների տեսքով իր սեփական կայքին երկրորդ կետեմ եւ իր աշխատակազմի ղեկավար Վիկտոր Սողոմոնյանի կողմից հնչեցված։ Շատ զարմացա արգաժան պարոն նախագահ, երբ որ լսեցի, որ դուք չեք սկսել այս թեման։ Կներեք իհարկե, իսկ ռուսական հեռուստաալիքներում դուք չէիք գնացել այդ հարցազրույցի կամ դուք չէիք պատասխանել լրագրողի հենց այդպիսի հարցին, որը չէր ենթադրում հենց այդ պատասխանը։ Ընդհանրապես ասում են ինչից եք փոշմանել, պարոն նախագահ, ձեր կյանքում տարակ բերեցիք ու ասեցիք երևի թե ըստ իրականում ձեր մեջ եկված կարծում եմ խորքային գնահատականը, այլ ընթացիկ քաղաքական կոնյունկտուրայի կամ միջանձնային հարաբերություններից բխող ձևակերպում։ Նորից կրկնեմ, դուք երկուսդ էլ իրար հետ
մարտական կյանքի քաղաքական ընկերներ եւ գործընկերներ եք եղել եւ իմ գործը չէ մտնել այդ հարաբերությունների մեջ, ոչ էլ իմ այսօրվա այս վիդեոն կապ ունի մեկ այլ ուղղությամբ ձեր եւ մյուս թիմակիցների Միքայել Մինասյանի եւ իր թիմակիցների փոխհրաձգության հետ։ Սա հստակ կոնկրետ ձեր երեկվա ոդքասթի հնչած ոչ այդքան օբյեկտիվ եւ մեղմ ասած իրականությանը միշտ չէ որ համապատասխանող դիրքորոշումների արձագանքն է։ Եվ այսպես դուք նաեւ բարեկրթության դաս եք երեք փորձում տալա, բայց ողջ արգանքով ձեր անձի հանդեպ, անցած ճանապարհի հանդեպ, երբ որ փորձում եք բարեկրթության դաս տալ եւ միաժամանակ ձեր ոդքասթում օգտագործում եք այդ երրորդ նախագահ արտահայտությունը, դա մեղմ ասած ճիշտ չի, եթե չասեմ տհաճ է, իսկ դաս տալու տեսակետից ընդհանրապես ոչ լեգիտիմ է սպարագայում։ Նաև ակնարկում եք, թե 2018 թվականին ով է բերել Նիկոլին, բերել են, փոխանցել են եւ այլն։ Մենք գիտենք, որ այդ թեզը շրջանառվում է հենց ձեր թիմակիցների կողմից անմիջապես երևի 18-ի վերջից 19-ից սկսած, բայց մի բան եմ ուզում հիշեցնել։ Նախ շնորհակալ եմ, որ ձեր շուրթերից դա հնչում է հիմա, որովհետև այո, մենք գիտենք, որ դա ձեր թիմակիցների մոգոնած թեզն է տարիներ շարունակ մեր վերացեղ շպրտելու։ Բայց ուզում եմ հիշեցնել, որ ձեր գրքում, այն գրքում, որը դուք այդքան շատ եք սիրում եւ այնքան հաճախ եք ցիտում, դուք պոստսկրիպտում եւ պոստսկրիպտում գլուխներում անդրադարձել եք 18 թվականի իրադարձություններին, գրելով, որ հույսեր եք կապել Նիկոլ Փաշինյանի հետ, որ հույսեր ունեիք։ Պարոն նախագահ, սա ձեր ձևակերպումներն է։ Չեմ ուզում գիրքը հիմա բացեմ, ընթերցեմ, կարող են բոլոր հեռուստադիտողները, որ մեզ նայում է, գտնել այդ գիրքը եւ կարդալ, թե իրականում 18 թվականի իրադարձությունների հետ կապված դուք ինչ հույսեր եք ունեցել եւ ինչ գնահատականներ եք ունեցել։ Հիմա ռետրոսպեկտիվ քաղաքական կոնյունկտուրայից ելնելով փոխել գնահատականները, կարծում եմ այդքան էլ սոլիդ չի, հատկապես ինչպես ռուսները ասում են ռուկոպիսի նիգարят։ Ձեր գիրքը կա եւ կարեւոր աղբյուր է քաղաքական գնահատականների պատմության հետ կապված մեր երրորդ հանրապետության պարագայում։ Հա, իդեպ այդ թեզը շրջանառողների մի զգալի մասը ձեր հիմա նախընտրական ցուցակում է։ Այն մարդկանց շարքից, ովքեր մեզ տարիներ շարունակ հայոյում են, զրպարտում են, դուք լեգիտիմացրել եք նրանց ներկայությունը ձեր թիմում, որովհետև մինչ այդ ձերոնք ասում են, որ նրանք ձեզ հետ կապ չունեն, մեզ հետ կապ չունեն, մեր աջակիցներն են ընդհանրապես, մենք ազդեցություն չունենք։ Մեկ էլ հոպ, առաջի 30-ի մեջ առնվազն 3-4 նման մարդ կա, որ այս տարիների ընթացքում զբաղված է եղել Հանրապետականի, Սերժ Սարգսյանի, իմ ընկերների եւ իմ թիրախավորմամբ։ Ոստի այդ արշավի հեղինակը Սերժ Նաբերո Նիկոլին ձերոնք են, ձեր թիմն է, քաղաքական պատասխանատվությունը ձերն է, իսկ իրական արձանագրումները կան ձեր իսկ հեղինակած գրքում։ Եվ հա, ես բոլորովին դեմ չեմ քաղաքական, այսպես ասած, կոմպարատիվ քաղաքագիտությանը, բայց սրամնիցնի պոլիտոլոգիային, բայց այնուհանդերձ ուզում եմ ձեզ հիշեցնել, քանի որ դուք սիրում եք կարդալ նաև անգլալեզու աղբյուրներ, միջազգային աղբյուրներ, չգիտեմ ինչով է պայմանավորված հիմա այս կամ այն տասնամյակը բանանելու, համեմատելու կամ տենց զոռոցի կպնելու ցանկությունը ձեր կառավարման տարիներին հանրապետական եղել է հանգուցային դերակատարիր վարչապետերով լուսահոգի Վազգեն Սարգսյանից սկսած, լուսահոգի Անդրանիկ Մարգարյանով ավարտած եւ պաշտպանության նախարար Սերժ Սարգսյանի լուրջ դերակատարությամբ այդ տարիներին։ Ինչևէ, բայց համեմատել, տենց կռվածնել տասնամյակներ, կարծում եմ նույնպես սոլիդ չի։ Ինչևէ, բայց եթե ուզում են կռվածնել, ես դες մի հատ աղբյուր հուշեմ, համաշխարհային բանկի աղբյուրն է, կոչվում է Worldwide Governance Indicators, եթե չեմ սխալվում, համաշխարհային կառավարման ինդիկատորներ 6 ցուցանիշներով չափվում է ամեն երկիր, այդ թվում Հայաստանը։ Գրեթե 30 տարվա ցուցանիշներ այնտեղ կան բոլոր ուղղություններով, կոռուպցիայից մինչև կառավարման որակ, կառավարության էֆեկտիվությունից մինչև օրենքի գերակայություն եւ այլն։ Ես այս վիդեոյի տակ կգցեմ բանը աղյուսակը, տարբեր տարիներին, որ ցուցանիշը ինչ ա եղել, մնացածը ձեր օգնականները ձեզ կհուշեն, որտեղից գտնել կբերեն, երևի կնայեք եւ կանայեք իրականում։ Եթե տենց կռվածնում ենք տասնամյակներ, ինչ էվոլյուցիոն տեսակետից, պետության էվոլյուցիոն տեսակետից պարզապես զավեշտալի է, բայց ինչեւ է, կտեսնեք, թե ում տասնամյակներն են, ում կառավարման տասնամյակն է համաշխարհային փորձագետների կողմից
դիտվել ավելի լավը եւ ավելի արդյունավետը։ Ես ի սրտե մաղթում եմ հաջողություն Հայաստան դաշինքին, խնդրում եմ հեռու մնալ մեզանից եւ մեզ թիրախավորելուց, հորդորում եմ դա անել հենց այդպես եւ խնդրում եմ ու պահանջում եմ ձեզանից անպայման անցնել ազգային ժողով։ Մեծարգո երկրորդ նախագահ ձեր տիխնում կան նաեւ շատ հայրենասեր ազնիվ կարգին մարդիկ, տղերք եւ աղջիկներ կներեք այսպիսի ֆամիլիարության համար, որոնք արժանի են հաջողության, չհիասթափեցնեք իրենց նախ եւ առաջ։ Հաջողություն ձեզ։